իրական գործերի բացահայտման մասն է խոսում Սարգսը։ Այո, բանխաճ։ Լավ չեք պատկերացնում մեր աշխատանքը, մենք հետախուզում նախաձեռնող ենք, հետախուզում իրականացնող ենք։ Այո, եւ հետախուզողը նաեւ է մտնում։ Հարգելիս, լսեք։ Այո, բանխաճ։ Գույցուն ունի հետախուզում նախաձեռնող, երկրորդը հետախուզում իրականացնող եւ երրորդը էքստրադիցիոն հարցերով զբաղվող մարմիններ։ Պարոն Խաչատրյան, միայն հետախուզումը նախաձեռնողն ենք մենք։ Հովիկ Աբրահամյանի տան կալանքը ինչպես չեղարկեց։ Դուք եւ Արթուր Դավթյանն էիք մեղադրումի միմյանց։ Դուք տեղյակ եք այդ գործի վարչական ընթացքում։ Ոչ, մենք ազգային ընտանիք ենք։ Ասեմ, որ դատական բոլոր ատյաններով ըստ իմ ունեցած տեղեկություններով որոշում է կայացվել եւ այդ որոշումը օրինական ուժի մեջ է մնացել, որ կալանքը պետք է համվեր։ Շնորհակալ։ Երևանի փոխքաղաքապետին։ Ճշտ եք, հա դուք։ Երևան, ձեզնից եմ ճշտ, ես չեմ փակել ձեր ճանապարհը, այստեղ դուր չկա։ Պարոն Խաչատրյան, Երևանի փոխքաղաքապետի կալանքը շատ ժամանակ Երևանի փոխքաղաքապետն ու COVID-ի գործով տեղակալ ներողություն։ Հա։ Դիմել եք, որ կրկին կալանավորվի, թե արդեն ամեն դուք մեր ֆունկցիաները լավ չեք պատկերացնում։ Դատական ակտերի բողոքարկումով զբաղվում է դատախազությունը։ Խնդրում եմ ձեզ, մի հատ լավ ուսումնասիրեք օրենսդրությունը, իրավական չէ։ Իրավունքի դաս չէ։ Երբայ դուք արդեն բազմաթիվ տարիներ լուսաբանում եք իրավական թեմաներ, բայց դուք քնչական մարմնի ղեկավարին միրոպե դա ձեր կարծիքն է, ես էլ ասում եմ, մեր քնիչը շատ լավ է քննել։ Ձեր թույլտվությամբ հիմա անդրադառնանք շատ Արսեն Թորոսյանին, պատրաստում եք հրավիրել հարցակումության, ծանոցում ուղարկել եք թե ոչ։ Ես չգիտեմ քնիչը այս պահին ծանոցում ուղարկել է թե չէ, բայց կարծում եմ, որ Արսեն Թորոսյանին հարցակննելու անհրաժեշտություն կա։ Դուք բողոքարկելու անհրաժեշտություն տեսնում եք, պարոն։ Իհարկե տեսնում եմ, այ հարցը որ այդպես ձևակերպեք, ես չէ, դուք դες չասեցիք, դուք ասեցիք դուք բողոքարկել եք։ Ես էլ ձեզ ասում եմ, որ ես այդ իրավասությունը չունեմ, ես բողոք։ Դուք հիմա ինձ հարցնում եք, արդյոք ես անհրաժեշտ եմ համարում, որ այդ դատական ակտը բողոքարկվի։ Այո, ես անհրաժեշտ եմ համարում, որ այդ դատական ակտը բողոքարկվի։ Մարտի 1, պարոն Խաչատրյան, դուք ասում եք բացահայտված, այս պանություններ ուր են։ Մարտի 1-ով բոլոր բացահայտումների մասին խոսել եմ։ Ինչ որոն շատ 10 սպանությունները մեզ համար այդպես են մնացել։ Լսեք, հարգելիս, բոլոր համ գրեթե բոլոր իրեղեն ապացույցները այդ գործով բազմիցս ասել եմ, կեղծվել են։ Հիմա ի՞նչ եք ուզում ես ասել։ Տիկին Վարդապետյանը եկել է, ասում է նոր այստեղ քանի տարի առաջ Պարոն Խաչատրյան մարտի 1-ի գործով կալանավորված անունը Գեղամպետրոսյանի հետ կապված, ասացիք, որ ինքը մեղավոր է, սակայն ինքը ԱԱՑ։ Ես չասեցի մեղավոր եմ, ես ասացի այս պահին ձեռք են բերվել բավարար ապացույցներ Գեղամպետրոսյանին որպես մեղադրյալ ներգրավելու համար։ Դրանք տարբեր ապացուցողական ստանդարտներ են, հա։ Իսկ մեղավորության հազատության մեջ է Պարոն Խաչատրյան։ Բոլոր ապացույցները քրեական գործում են, բայց դուք միշտ հիշեք, որ ապացույցների ձեռքբերումը դա ստատիկ process չէ, դինամիկ process է, ապացույցները այլ ապացույցներ են ձեռքբերվում նաև, որոնք կարող են հերքել նախկինում ձեռքբերած ապացույցները։